Դեկտեմբերի 14-ին ժամը 22:30-ի սահմաններում Գյումրիի մի բնակիչ ոստիկանության Մուշի բաժնում հաղորդում է տվել, որ նույն օրը ժամը 13-ից մինչև 16-ը Շչեդրինի փողոցից առևանգել են իր Volkswagen Magnis-ի մեքենան։ Օպերատիվ խումբը նշված փողոց մեկնեց։ Քրեական հետախույզների արագ ու օպերատիվ աշխատանքի արդյունքում տեղեկություններ ստացվեցին, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Գյումրի քաղաքի Տիմիրյազևի փողոցի 10-նամյա մի բնակիչ։ Հաղորդումից 1 ժամ անց կասկածվող հայտնաբերությունը վերվեց ու բերման ենթարկվեց ոստիկանության Մուշի բաժին։ Պարզվեց, որ նա ընկերոջ պապի Volkswagen-ն առևանգելու նպատակով նախապես մեքենայից վերցրել է պահեստային բանալին ու դեկտեմբերի 14-ին ժամը 14-ի սահմաններում Շչեդրինի փողոցից փախցրել այն։ Կասկածվողը նույն օրը մեկնել էր Երևան և $400 ու 50,000 դրամով վաճառել մեքենան։ Դեկտեմբերի 15-ին ժամը 7-ի սահմաններում Volkswagen-ը Երևանի Սիլիկյան թաղամասում հայտնաբերվել ու տեղափոխվել է ոստիկանության Մուշի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Երիտասարդի խուզարկությամբ հայտնաբերվել է մեքենայի վաճառքից ստացված փողը։ Հանգամանքները պարզվում են, քննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Դեկտեմբերի 14-ի առավոտյան մի քաղաքացի ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքում հաղորդում էր տվել, որ գիշերը Բյուզանդի փողոցից փախցրել են իր Mercedes Magnis-ի մեքենան։ Բաժնի և բաժանմունքի քրեական հետախույզները բացահայտման ուղղությամբ մի շարք միջոցառումներ ձեռնարկեցին։ Հետքերը տարան աշտարակի խճուղի, որտեղ էլ դեկտեմբերի 15-ին ժամը 1-ի սահմաններում մեքենան հայտնաբերվեց խճուղու հարակից հատվածում։ Մոտ 1 ժամ անց Երևան-Երազ ճանապարհից Մասիս քաղաք տանող հատվածում հայտնաբերվեց նաև մեքենան փախցնելու մեջ կասկածվող անձը։ Արագածոտնի մարզի Թլիկ գյուղի բնակիչ 24-ամյա երիտասարդը բերման ենթարկվեց ոստիկանության Մարաշի բաժանմունք։ Նա տվել է խոստովանական բացատրություն, հանգամանքները քննությամբ պարզվում են։ Դեկտեմբերի 9-ին ոստիկանության Նայիրիի բաժնի Նոր Հաշնի բաժանմունքի ծառայողները Կոտայքի մարզի Նոր Արտամետ գյուղից ապօրինի հոգեմետ դեղեր պահելու և օգտագործելու կասկածանքով բերման ենթարկեցին նույն գյուղի 20-ամյա մի բնակչի։ Երիտասարդի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց գործարանային փաթեթավորմամբ 3 սպիտակ դեղահաբ։ Ըստ բերման ենթարկվածի, հայտնաբերվածը դիազեպան հոգեներգործուն դեղամիջոց է։ Ձեռնարկվում են միջոցառումներ, դրանք ձեռք բերելու աղբյուրը պարզելու ուղղությամբ։ Նշանակվել են դատանյութագիտական և տոքսիկոքիմիական փորձաքննություններ, փաստի արդի ոստիկանության Նայիրիի բաժնի Նոր Հաշնի բաժանմունքում նյութեր են նախապատրաստվում։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ոստիկանության Ստեփանավանի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 63-ամյա Սամվել Մարիկյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Ստեփանավանի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 099 72 78 55 հեռախոսահամարներով։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի կողմից որպես անհետ կորած որոնվում է 48-ամյա Արսեն Ղազարյանը։ Նրա գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Մալաթիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։